какие последние новости? Вы сегодня не ходили, насколько я понимаю. Я ходил сегодня, но пораньше вышел оттуда и пришел сегодня. Уголовное дело против вас сейчас одно, да? Нет, против меня уже очень много уголовных дел, даже уже смешно. И наше правительство, даже не хочу называть правительством, вместо того, чтобы заниматься очень серьезными чувствительными делами, в частности, начать быстрый процесс возврата всех военнопленных, которые сейчас находятся в неизвестности, они занимаются политическими расследованиями. И это то, что стыдно. Последний вопрос. Как вы оцениваете то, что происходило параллельно на площади Республики, где премьер-министр... На площади Республики, только что было озвучено, мы не разделяем наш народ на черных и белых, на сторонников власти или противников власти. Мы ко всему народу относимся одинаково. Но по нашим данным, которые уже несколько дней мы получаем, вот эта так называемая группа людей, которая вроде в кавычках поддерживает Никола Пашиняна, это люди, которые за какую-то плату или за какие-то другие услуги сегодня пошли там максимум 100-150 человек и сделали фонд, который типа они поддерживают Никола Пашиняна. Нет в мире одного человека, у кого в жилах течет армянская кровь, поддержала бы Никола Пашиняна, который путем обмана, путем своего неправильного правления сдал наши земли азербайджанцам и Բանավանեցյան, մինչ դուք հանրապետ եք անմորը շարունակ, Նիկոլ Փաշինյանը ճանապարհային քարտեզը հրապարակում, որով 6 ամիս եւս պաշտոնավորելու հույս ունի. Նիկոլ Փաշինյանը, եթե ամոթ ունենար եւ թասի, մեկ օր առաջ ներեցություն կխնդրեր այս ժողովրդից եւ կթողներ իր պաշտոնը, որովհետեւ պարտված առաջնորդը չի կարող շարունակել մնալ առաջնորդ։ Իսկ եթե չունի, եթե չունի, մենք կստուգենք, իսկ գիտեք, ոնց որ թե չունի ցավոք սրտի, դրա համար հանրային ճշմարան արդյունքում մենք կհասնենք նրան, որ Նիկոլ Փաշինյանը կգնա։ Պարոն Վամեցյան, քաղաքական ուժերից հստակ ճանապարհային քարտեզ են պահանջում քայլերի հաջորդականություն, որպեսզի մնա եթե կա։ Ճանապարհային քարտեզը կա, անկեղծ ասած, արդեն քննարկվել են, քննարկումները գրեթե ավարտվել են քաղաքական ուժերի հետ, և առաջիկա օրերին կամ կհրավիրենք մամուլի ասուլիս, որ ընթացքում կներկայացնենք, կամ մեկ այլ միջոցառման ընթացքում։ Եվ մի բան ասեմ, ձեր զարգացումը Հավանականաբար Ղարաբաղցյան կազմում, որը առաջարկում է ստեղծել, հա, դուք ձեզ պատկերացնում եք, ինչպես հասկացա, ակնարկում եք նաև, որ արտահերթ զարգացումներ եթե լինեն, ձեր քաղաքական ուժը մասնակցելու է։ Քաղաքական ուժը անպայման մասնակցել է արտահերթ քաղաքական ուժերի, եթե լինեն, թե ինչ դեր կամ դեր կամ որտեղ ես կանգնեմ մեր հայրենիքի փոխության ճակատագրողների շարքում, դա կորոշեն նախ քաղաքական ուժը, իսկ ամենաառաջինը կորոշի մեր ժողովուրդը։ Մենք նման խնդիր չունենք, ինքնանպատակ պաշտոն զբաղեցնելու կամ իշխանություն վերցնելու մենք չունենք, որովհետև պետք է մեծ քաջություն ունենալ, որ այս ցավոք սրտի, ցավոք շատ դժվարությամբ եմ ասում, այս քանդված երկիրը, այս ճակերտավոր հիվանդ հասարակությունը, որը այսօր կա, պառակտված հասարակությունը, վերցնես այդ պատասխանատվությունը և կարողանաս ինչ-որ մի բան անել։ Պարոն Վամեցյան, շատ մեկ անգամ հանդիպել էիք, նորից հանդիպելու եք, նախագահի հետ մեկ անգամ հանդիպել էիք։ Նախագահի հետ մենք հանդիպել էինք, ես մենք հետ հանդիպել էի, նախագահ շատ էր նախաձեռնել քաղաքական ուժերի հետ հանդիպման ժամանակ ես
նախագահի ներկայացնեմ մեր դիրքի որոշումը, այն է Նիկոլ Փաշինյանի շուտապույտ հրաժարական ազգային համաձայնության կառավարության ձևավորում եւ որոշ ժամանակ անց ազգային ժողովի արտերտություն նախագահ ազգային համաձայնության կառավարության ղեկավարը որոշումը կկայացվի ինչ որ մի փուլում երբ դրա անհրաժեշտությունը կլինի կարող եմ միայն մի բան ասել որ այդ մարտը լինելու է հնարավորինս բոլորի կողմից։ Պարոն Վանեցյան, շարունակելով, այդ փուլը արդեն եկել է, բայց ես կոռեկտ չեմ համարում, ինքս մենակս հայտարարել եմ։ Իսկ երբ կհայտարարեք, պարոն Վանեցյան, երբ է գալու հայտարարելու։ Զարգացումներից գախված շատ հեռու չի այդ պահը, մոտակա օրերին անպայման այդ։ Այս հարցի իմաստը ո՞րն է։ Ես մի բան կարող եմ ասել, որ հնարավոր վարչապետի տեխնատի կարող է առաջադրվել մի քանի անձ, որոնց մեջ կլինի արդեն խոսքը պարոն Վանեցյան այս ժամանակավոր կառավարության ղեկավարի կամ վարչապետի այսպես կոչված տեխնատի մասին է, թե հետագայում երբ որ համապատական դրություն լինի։ Մենք հիմա ունենալու ենք բացառապես ժամանակավոր կառավարություն եւ որից հետո կլինեն ընտրություններ եւ ժողովուրդն է ի վերջո որոշելու, թե ով պետք է լինի իշխանություն։ Երկու նկատ առում պարոն Վանեցյան, թե Վլադիմիր Պուտինը ասաց, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան չէ, սա արդյոք չի նշանակում, որ Մոսկվան դեմ է նրա հրաժարականին եւ այդ ժողովի վարչապետին։ Վլադիմիր Պուտինը ամենակարճ արտահայտությունը որը արել է հարցը պետք է բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերի։ Պարոն Վանեցյան, տպավորությունը, որ Ռուսաստանից պահում են Փաշինյանին, գոնե ժամանակավորապես։